Նկարել եմ ապակիների վրա, ապակու վրա են այս նկարները հիմնականում նկարված եւ այս դուրս եկած մասերը ամբողջը հալեցված ապակիներով է։ Տեսեք, դաժե հատիկի միջի կտոնը նույնիսկ երևում է։ Նայեք ուշադիր բոլորի մեջ էլ Կարծես թե իրական նոր լինի կտրած։ Շատերն են գալիս ասում են իմացա ինչ ես արել։ Նրան հատիկը կպցրել ես, վրան լակել ես, ասում եմ 3-4 օր հետո այդ հատիկը կփչկի, հետո ես ինչ պատասխան տամ։ Չէ, սրանք բոլորը ձեռքով հալեցված շատ մանրակրկիտ գործեր են։ Ամեն մի այս փոքր չափսի նկարները ամիսու 10 օր, ամիս 15 օր, ու միգուցե այս ամիս 20 օր միջև սա շատ բարդ էր, էլի էտապներ էր պահանջում, որ այս աշճանի դուրս բերվեր, որովհետև մոտ համարյա մի սանտիուկես ինքը դուրս եկած է։ Բարի օր Գյումրի, բարի գալուստ Աբովյան փողոց, այսօր ես նկարիչ Կարո Վարդանյանի հյուրն եմ, նրա մասին հետաքրքիր հաղորդում եմ պատրաստել, նրա ստեղծագործությունները բացառիկ են, մի խոսքով եթե գալիս եք Գյումրի, անպայման եկեք այստեղ, ծանոթացեք նրա նկարների հետ, ինչպես նաև իր հետ, բացառիկ, իրոք բացառիկ ստեղծագործող է, հիշեցնեմ Գյումրի, Աբովյան փողոց եւ հիշեցնեմ, որ պետք է բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք ջեր մեկնաբանություններ ու սպասեք նոր անակնկալների։ Սա գրիչներով է նկարած, սա հենց օրիգինալն է։ Այսինքն գրիչով, գունավոր գրիչներով, այո։ Հետո գրիչի մեջ բարդությունը նրանում է կայանում, որ ասենք սխալվելու իրավունք չունես։ Եթե սխալվեցիր, ջնջելու հնարավորություն չկա, թե գծային առումով, վերցրած, թե գունային առումով։ Սրանց գունային պրոպորցիան լրիվ ուրիշ է։ Օրինակ յուղաներկի ժամանակ հնարավոր է, որ սևը եւ տեղի նխարներ ստացվում է շագանակագույն։ Իսկ այս գրիչի քիմիական պրոպորցիան գունային առումով լրիվ այլ է։ Ինչ գրիչ, սովորական գնդիկավոր գրիչ։ Գնդիկավոր գրիչ է, ոչ գելևի, գնդիկավոր գրիչներ են գունավոր, այդպես։ Եվ այս նուրն է, հայկական նուրը, հայկական կարպետով, գորգով, այսպես։ Ամեն ինչ մեր խորհրդանիշները եւ ինչու՞ չէ մեր անտառները, այո, մեր անտառները, Լորվա անտառները, Տսեղի, Թումանյանի կողմերի անտառները։ Այո, միայն դե եղնիկներն են պակասել, ոնց որ դրանք էլ քիչ-քիչ վերադառնան բնություն։ Այո, շուտով համալրվին էլի։ Շատ հետաքրքիր է։ Արարատն է, յուղաներկով նկարված, բայց այստեղ, եթե ուշադրություն դարձնեք, այսպես պայեմ, երևի այս ֆակտուրան երևա էլի ասում։ Այո, տեսանելի է։ Հա, տեսանելի է։ Ան այսպես երևում է ոնց որ։ Այսինքն տեխնիկան ոնց ասած, համախառն տեխնիկա է, смешанная տեխնիկա, էլի։ Բայց բարդ աշխատանքներ են չափազանց։ Ես միշտ բարդ աշխատանքներ եմ փորձում կատարել ու գլուխ ելնել։ Այսինքն այն ինչ որ ես ստեղծել եմ, ինքնին բարդ է, բայց ես այսպես ասած բավականություն եմ ստանում, երբ այդ բարդ աշխատանքներից կարողանում եմ գլուխ ելնել ու ստանալ արվեստի գործ։ Եվ սա համարվում է էքսկլյուզիվ, այսինքն ինչով։ Նրան նախ նյութի առումով է էքսկլյուզիվ, ապակու վրա ու հալեցված ապակիներով։ Իսկ ինչով եք հալեցնում։ Դա ասենք կարիլկա է, մեկ է հատուկ նյութեր են։ Այստեղ ուշադրություն որ դարձնեք, որ խաղողնոր թափանցիկ սորտի է, իր թափանցիկությունը տվել են, որ խաղողը որ ասենք կաժուրա ունի վրան, այդ կեղևը տվել են, այս նռերը, այս ամբողջ այս կճուճը, այս ամբողջը լրիվ հալեցված ապակիներով դուրս բերած։ Հետո ուշադրություն դարձրեք այս խալութելիկները, գորգի, ամբողջությամբ բարակ վրձինով աշխատած։ Եթե կողքս նստեիք, արդեն կծանձրանայիք վաղուց, որ այսինչ զայլապարտ գործ է։ Օրինակ հենց այս աշխատանքի ստեղծելու վրա որքան ժամանակ եք ծախսել։ Այս աշխատանքը տևել է 2 ամիս ու կես ուղիղ։ Սրանք ամիս 10-15 Չափազանց մանրակրկիտ։ Հա, մանրակրկիտ է, էտապներ է պահանջում հետո, այստեղ մեկից չես կարող հալեցնես, կատեցնես վրան, նախապես ապակին պետք է նախապատրաստել, ասնավազիլնի ապակին, այսինքն այս հիմքի ապակին, որ կարողանաս վերեն այդ գործողությունը կատարել։ Շատ ներբություններ է պահանջում այս գործը, դե տարիների ընթացքում էտապ առ էտապ ես քայլ առ քայլ կարելի ասել հասել եմ որոշակի աստիճանի, խնդրեմ վերջնագիծն է այսօրվա դրությամբ հնարավոր է այլ առաջընթաց տեղի ունենա, հետագայում էլ չեմ կարող ասել, շատ մտքեր կա, շատ
իդեալներ կա, այսպես։ Քանի տարի է ստեղծագործում եք եւ քանի տարի որ ապակու հետ եք աշխատում։ 89 թվականից սկսեցի նկարել գրիչներով։ Գրիչներով։ Այդ հետաքրքիր ակրոստիկոս էին նվիրել ինձ անվան առաջի տարերով եւ մտածեցի ես էլ ինչ որ մի բան գրեմ այդպես գրեցի, փորձեցի գրեցի եւ քանի որ գրիչը ձեռքումս էր, գեղեցիկ ծաղիկ նկարեցի եւ ծաղիկը տեսնելուց հետո հասցեատերը շատ այսպես հետաքրքիր տողեր էր նվիրել ու դա էլ երևի հենց ոգեշնչող լիցք հանդիսացավ, որպես ես կարողանամ այդ գրիչով նկարները շարունակել, այսինքն միտք հղացավ, որ ինչու՞ չէ, եթե գրիչով կարելի է ծաղիկ նկարել, կարելի է նաև բնություն նկարել։ Հետագայում բնությունը դարձավ ավելի մեծ չափսերի, հետո այդ մեծ չափսերը փորձեցի նկարել նատյուրմորտներ, դե գործերից մեծամասնությունը արդեն 94-ից 97 թվականներին վաճառվեցին Միացյալ Նահանգների Դեթրոյթ քաղաքում, Միչիգան նահանգում, Ալեք Մանուկյան ցուցասրահում, որը բավականին լուրջ եւ մեծ ցուցասրահ է, բավականին քաշ ու արժեք ունեցող, եւ այնտեղ վաճառվեց իմ սկզբնական գործերի որոշակի քանակությունը։ Գրեթե 7 աշխատանք այնտեղ վաճառվեցին եւ դրանից հետո այդ գործերը տանում էր ստիլ արտ ստիլ պատկերասրահի տնօրեն Արտուշ Մկրտչյանը, երջանկայի հիշատակ, ցավոք հիմա չկա նա, բայց շատ մեծ ներդրում ունեցավ իմ կարիերայի, իմ աշխատանքի մեջ, ինքը տեսնելով շատ հմուտ աչք ուներ եւ տեսնելով աշխատանքը անմիջապես կանխատեսեց կարելի ասել, որ կարող է վաճառել այդ նկարները եւ վերադառնալուց հետո ուրախացած ասում եմ, որ ես չէի կասկածում իմ ինտուիցիայից վրա, որ կարողանամ հետագայում այդ նկարները վաճառել եւ այդպես էլ եղավ։ Այնուհետեւ ունեցա մեկամյա պայմանագիր, աշխատեցի մեկամյա պայմանագրով հենց Դեթրոյթի Ալեք Մանուկյան ցուցասրահի հետ, հետո նաեւ այնտեղ Բալյան արտ ցենտր կոլեկցիոներ կար, ինքն էլ էր գնել նկարներ ինձանից, այսինքն կոնկրետ իմ գալերեյշիկից։ Եվ այդպես դե բոլորս էլ գիտենք, որ երբ ինչ որ առաջընթաց է լինում, բնականաբար ոգեշնչումը ընթացքում նաև աշխատում է։ Իսկ ինչից եք ոգեշնչվում։ Կա աղբյուր ոգեշնչման, թե մեր բնությունն արդեն ոգեշնչող է։ Թե ինչ չէ, բնությունը, հետո նատյուրմորտի միջոցով երաժշտական գործիքներ, բաներ, ասենք, եթե ուշադրություն դարձնեք, այստեղ կյամանչան է, դուդուկներն է, տեհոլն է։ Ամեն ինչ մեր այո, հայկական պատմող խաղողը, ծիրանը, այս գորգը, կարպետագործությունը, այստեղ եթե նայում եք, վիշապագորգի նշաններն են, հետո հայկական այլ օրնամենտներ, սա օրինակ Ղարաբաղի նուռը հայոց, այս օրնամենտները Ղարաբաղի օրնամենտներն են։ Թե ուսումնասիրելով տարբեր ռեգիոնների այդ զարդանախշերը, օրնամենտները կարողանամ ըստ այդմ ստեղծել աշխատանքներ, որոնք որ ասենք ունեն իրանց ուրույն սյուժեն, կարելի ասել, այդպես։ Դժվարությունը արվեստագետի համար ո՞րն է։ Վաճառքը, այսօրվա դրությամբ միայն վաճառքը։ Սպառումը դժվարացել է։ Առաջ նորմալ էր, լավ էր, կարելի ասել։ Դե կախված է ընդհանուր վիճակից, որովհետև ժողովրդի ձեռքը հիմի կարծես գումար չկա, ոնց որ Բայց ամեն դեպքում բացառիկ բաներ են ու ինչ խոսք, էքսկլյուզիվ գործեր են, անհատական գործեր են, լրիվ նորություն է ու վստահ կարող եմ ասել, որ կոնկրետ այս տեխնիկայով ոչ մեկ չի նկարում, որովհետև սա ոչ վիտրաժ է, սա ոչ ֆյուզինգ է, ոչ այլ բան։ Սա ես անվանել եմ ручная роспись по стеклу Վիտրաժների красками и расплавленным стеклом, որտեղ շատերը հարցնում են, ասենք, Facebook-ի մեջ, ասենք, տարբեր Բայց ամեն դեպքում գնելուց բացի գոնե հետաքրքրություն կա այս ամենի հետաքրքրություն շատ կա։ Ոգեշնչողը հիմա միայն մնացել է գոնե ճաշակ զարգացնել։ Միայն մնացել է ոգեշնչող բաներից հետաքրքրություն ցուցաբերելը։ Դա էլ քիչ չէ որ գան։ Հա, ինչ խոսք։ Տեսնեն մի փոքրիկ պատկերասրահ է այստեղ Գյումրիի։
Իսկ գողտրիկ անկյունում Աբովյան փողոցի վրա։ Աբովյան փողոցի վրա, այնպես որ սիրելի հեռուստադիտող, որ գաք Գյումրի, անպայման եկեք, տեսեք, գնեք, ինչու՞ չէ, եւ թող ձեր տունը զարդարեն այս հրաշալիքները։ Իսկ մասնագիտությամբ Մասնագիտությամբ հենց նկարիչ եմ, սովորել եմ նկարչական դպրոցում, ավարտել եմ Մերկուրովի նկարչական դպրոցը, այնուհետև Գեղարվեստի ուսումնարանը, հետո Լենինգրադ կուլտուրայի ինստիտուտի մշակույթի ընդհանուր բաժինը, Կուլպրասվետ ռաբոտա։ ծնվել մեծացել եք Գյումրիում։ Մեծացել եմ Գյումրիում, այո։ Քաղաքը չի ոգեշնչում ձեզ։ Կամ ես քաղաքի դրվագներով էլ նկարներ ունեի, հիմա ուղղակի չկա, վաճառված է։ Պատվերներ էր հիմնականում։ Ունեի նաև Սև Ղուլը, մեր Գյումրու նկարած։ Ինչպիսին է գյումրեցին, այսօրվա գյումրեցին։ Դե Գյումրեցին միշտ էլ մնում է Գյումրեցի հետ։ Ոնց են ասում, արյունի հետ մտել է, մարմնի հետ դուրս կգա։ Այսինքն ինքը իր լրիվ մտածելակերպով, իր արվեստով, իր գործունեությունով միշտ Գյումրեցին մնում է, եղել է ու մնում է ու կլինի Գյումրեցի, ստանում է, որովհետև այստեղի ոնց ասեմ, այստեղի կոլորիտը, այստեղի բնավորությունը, այստեղի խառնվածքը Գյումրեցու բոլորս էլ գիտենք, որ տարբերվում է մյուս ռեգիոնների թե բնավորությունից, թե մտածելակերպից, թե արվեստի նկատմամբ։ Երևի արհեստները իրոք կենտրոնացած են, արհեստն ու արվեստը կենտրոնացած են այստեղ, չէ՞։ Մյուս քաղաքներում էլ կան, բայց դեռ Խնդրեմ, հասարակ օրինակ, այս կարգը, որ սարքած է, ֆայտոնուս է կոչվում, սա էլի արվեստի գործ է, որ վերցնես ինչքան օրնամենտալ ծրվածքներ կա։ Ժամանակակից, բայց չէ՞ գործ է։ Այո, ու գեղեցկացնում է փողոցը։ Նույնիսկ այս կարմիր կինն է հետաքրքիր։ Դա վաղուց ի վեր սպասում է իր տղամարդուն, որը մեծած պետք է գար, քանի որ ծին ճանապարհին ծածկեց, ինքն էլ արևի տակ կարմրել է։ Բայց այդքան ֆայտոն չի կա, մեկը մի Դե ճաշակին ընկեր չկա էլ, իր ճաշակին ոչ մեկը։ Դե դա։ Այնպես։ Հիմա ինչ կիսատ ստեղծագործություններ ունեք։ Հիմա կիսատ գործերից այո կա։ Հետաքրքիր նատյուրմորտ եմ մտածել, տարբեր մրգերի նոր տեսականիով։ Այստեղ մի քիչ ոչ թե կոնկրետ հայկական մրգերն են միայն, այլ ընդհանուր մրգերը, որոնց ոնց ասեմ, եւ մրգերի հետ օգտագործել եմ նաեւ տարբեր տեսակի գործվածքներ մրգերի ֆոնի վրա, որը ավելի հետաքրքիր է դարձնում նատյուրմորտ ու ավելի բարդացնում աշխատանքը։ Եթե այդ աշխատանքը պատրաստ լինի տեսնեք, դուք ինքներդ կզգաք, որ արդեն բավականին լուրջ ու ինդիվիդուալ մոտեցում է հենց պահանջում այդ նկարը։ Շատ իրոք հրաշալիքներ են։ Նկարը կոչվում է Արչավորս, ընտրված է կուլմինացիոն պահը։ Եթե նա ուշադրություն եք դարձնում, Թումանյանական իդեպ։ Հա, ինչ որ այո, մտնաձոր, այդպես գրված կներ, չէ՞։ Մտնաձորը Բակունցներ։ Բակունցներ։ Հա։ Հետո այստեղ հայկական արջ է։ Դե այս որսորն էլ հայ է բնականաբար։ Դե հայերն են, չէ՞, այսպես։ Երկսայրի սուր օգտագործում։ Եվ ով է այս զինվոր է կարծես։ Չէ, զինվոր չէ, որսոր դե ուղղակի մի քիչ տարիքով է, իր հագուկապը իր տարիքի համապատասխան է։ Կուլմինացիոն պահն է, այստեղ հրացանը արջը ոտի տակ է վերցրել, ինքը վիրավոր է, դե վիրավոր արջն է կատաղած է բնականաբար, մարդն էլ է վիրավոր, որսորդը, այստեղ հարվածելով փապողն է գցել կողքի, այստեղ ինքը հենվել է ընկած ծառի վրա, ձեռքը սահել է եւ ձյան այդ սահած տեղն էլ ցույց եմ տվել։ Հետո եթե ուշադրություն եք դարձնում, ամեն ծառ իր ֆակտուրան ունի, եթե դուբ է, ասենք իր ֆակտուրան ունի, հաջարենի է, Շատ մանրակրկիտ։ իր ֆակտուրան է, բերիոզը իր ֆակտուրան է։ Եվ այսպես ձմեռային իրիգնապահ է անտառում ու Ձյունը նստած։ ես կարծում եմ, որ երկուսից մեկն է տուն վերադառնալու
Ոչ եք որոշելով։ Դե Թե բախտը թողնենք չէ, Աստծուն։ որտեղ էս հետի որսորդը կարող է որոշիչ դեր տանել եւ վերջնական ասենք լուծում տալ ընթացքին։ Լինում եք բնության գրքում, բնությունից ինչ-որ բան վերցնում եք։ Անպայման։ Բնորդներ, ասենք, երբեմն պատկերներ, չէ։ Չէ, բնորդներ չէ, բայց պատկերներ, հա։ Առաջի նկարները հենց Աղավնաձորում այդպես մի հատ գեղեցիկ տեղ կար, 3 տնակ էր, տոլի որսորդական տնակ էր կամ ինչ-որ հովիվների համար նախատեսված, շատ գողտրիկ միջավայրում էր գտնվում, շատ գեղեցիկ անտառ էր ու այդ ոգեշնչեց առաջի բնությունը, որ ասում էի ծաղկից հետո բնություն, հենց այդ դրվագն եմ նկարել ու դա Դեթրոյթում է վաճառվել։ Այդպես Քաղաքային տեսարաններ, բան չունեք։ ունեցել եմ, դա պատվերի բանով, թե չէ ես ավելի շատ բնություն նատյուրմորտ, քան ճարտարապետական կառույցներ։ Չեմ ծանրացել միայն հայկականի վրա, ունեմ շատ նկարներ կապված տրոպիկների հետ, իմ շատ երազանքներ այսպես եղել են տրոպիկների հետ կապված, մանավանդ պատանեկան տարիներում, ասենք շատ գրքերի հեղինակներ այնպես են ներկայացրել այդ անմարտաբնակ կղզիների տրոպիկ բնությունը, որ իմ մեջ դա նաև եղել է առաջնակարգ տեղում եւ շատ նկարներում ես միշտ ափսոս հիմա չկա մոտս որ ցույց տամ շատ վաճառված նկարներ հենց տրոպիկների մեջ է դրվագները էլի Հայաստանից դուրս փորձել եք ինչ-որ բաներ նկարել։ Թե միայն Հայաստանում եք ստեղծագործել։ Ստեղծագործում չէ ուրիշ որևէ տեղ չեմ ստեղծագործել։ Դասավանդել եք։ Դասավանդել եմ Անանյա Շիրակացի հանրակրթարանում համալսարանից ունեցել եմ մի քանի աշակերտներ, հետո արագաների բերումով այդ ամեն ինչը դադարեցվել է եւ հիմա ես ավելի շատ աշխատում եմ ինքս տանը, որի ընթացքում էլ ավելի շատ հանգիստ եմ առնում, հանգստություն եմ առնում այդպես։ Այսինքն միրգը դնում եք, նայում, թե շատ ժամանակ չէ, ուղղակի նայեք, մեծ մասը ստեղծագործական նատյուրմորտներ են։ Այսինքն հենց այդ նատյուրմորտի մասին, որ նոր խոսում էի մրգերով, դա էլ է ստեղծագործական նատյուրմորտ, այսինքն ես առարկաները ինքս գծանկարի ժամանակ, էսկիզի ժամանակ տեղադրում եմ եւ արդեն ըստ պատկերացման լույսը որտեղ լույսի աղբյուրը որտեղից եմ ընտրում, ստվերը ոնց պետք է լինի, այդ բոլորը պես գրագիտորեն ասենք բան։ Օրինակ շատ նկարների մեջ կան գրքեր, շատերն ասում են, ես գիրքն ունես, ես գիրքը չունեմ, ուղղակի սովորական գիրք կարող եմ դնել, իր երկրաչափական պրոյեկցիան գծագրել եւ հետո շարունակել, ասենք ավելացնել։ Դուք արդեն։ Հա։ Ինչ նյութեր եք օգտագործել այս նկարի, այս մյուս նկարի, էլի գրիչ։ Դրանք գրիչներ են։ Սրանք Չափազանց ռեպրոդուկցիոն տարբերակն է, ասեմ ձեզ, օրիգինալները չի, սրա օրիգինալը Գերմանիայում է վաճառվել։ Օրիգինալը էլի գրիչով էր։ Ինչպես սա։ Այսինքն մինչ այս նկարի վաճառելը, ես սա ռեպրոդուկցիոն տարբերակով լիտոգրաֆիա եմ անում եւ այսպես կարողանում եմ ստանալ եւս գործեր, որոնք շրջանակի մեջ եմ դնում։ Այսպես վաճառում եմ, սա էլ իր գնորդն ունի։ Վերևի պատկերների մասին կխնդրեի խոսեք։ Գույները ինչպես եք Սյուրռեալիստական ոճի մեջ է, բայց ես սիրում եմ սյուրռեալիզմը նույնիսկ թեմատիկա ունենա, էլի, թեմատիկա լինի։ Այսինքն ինչ պատահի, ինչ գույն պատահի չօգտագործել։ Այստեղ եթե ուշադրություն դարձնեք, վերևում հայրն է պատկերված, այս մեջտեղում մայրն է, դուստրն է եւ իրանց զավակն է, շունն է։ Նկարը անվանել եմ ընտանիք։ Արևն էլ իրենց ընտանիքի լույսն ու ջերմությունն է արտանշում։ Այսինքն նույնիսկ աբստրակտը տեստից ավելի լավ է, որ
ունենա իմաստ։ Ոչ թե ասես, չէ, թարսը կախած չէ, բեր շիտակ կախենք, բերեսպես կախենք, որ մեկ ուրիշ բան տեսնի, մյուս ուրիշ բան։ Այդպես։ Իսկ ներքևի պատկերները էլի գրիչով։ Չէ, սրանք արգանիտի վրա նկարված նկարներ են, վիտրաժային ներկերով, բևերֆիրմայի և այսպես հետաքրքիր էֆեկտներ են ստացել։ Երիտասարդները այսօր արվեստով, այսպիսի արվեստով հետաքրքրվում են։ Այո, ինչու՞ չէ։ Շատ երիտասարդներ մոտենում են, հարցնում են, զարմանում են, հետաքրքրվում են ու ինչու՞ չէ նաև ոգևորված հեռանում են, որ միգուցե իրանք էլ սկսեն աշխատել։ Իսկ ձեր արվեստանոցը ուրիշների համար էլ է բաց, թե դուք եք այնտեղ ստեղծագործում։ Ես արվեստանոց չունեմ, ես տանն եմ աշխատում։ Դա մի ժամանակ որպես արվեստանոց էի նախատեսել, սակայն պարագաների բերումով հիմա դարձել է իմ տունը։ Ես տանն եմ աշխատում հիմնականում, ճիշտ է, կնոջներ եթե լինում են, գալիս են տուն, նայում են ինչ նկարներ ունեմ, ընտրում են, վերցնում են, գնում են։ Տեղացի են ավելի շատ գնորդները, թե Եթե տուն են գալիս, տեղացի են։ Եթե ասենք Instagram-ով կամ Facebook-ով, եթե ինչ-որ մեկը, ասենք դրսից, կամ արտերկրից, կամ Ռուսաստանից։ Սիրելի հեռուստադիտող, ես անպայման մեր հերոսի Instagram-ի եւ Facebook-ի ալիքների հասցեները կտեղադրեմ, ակաունտների լինքերը կտեղադրեմ նկարագրության մեջ, կարող եք նայել, տեսնել, գալ։ Ցանկությունս մեր ժողովրդին բնականաբար ավելի բարի է, ավելի ով չուզի, որ լավ լինի, բոլորս էլ ուզում ենք, որ լավ լինի ու ցանկանում եմ մեր ժողովրդին համբերություն Եվ թող գան մեր Տոկունություն ու- հարուստ արվեստն ու արհեստը տեսնեն, թող ճանաչեն։ կան ինչ խոսք։ Կարևորը համբերություն եւ տոկունություն էլի հիմնականում այդ է, եթե այդ հատկությունները լինի, կկարողանանք հաղթահարել մյուս դժվարությունները։ Շնորհակալություն։ Okay.